Կփորձենք ձեզ զարմացնել մեր խոհանոցային տաղանդներով, եւ դուք առաջին անգամ մեզ կտեսնեք նաեւ այս կողմից։ Դե ինձ սկսենք, Էմիլիա։ We lived, live and will live here. Մենք ապրել ենք, ապրում ենք եւ կապրենք այստեղ։ Մազերի տեղը մենք փակցնելու ենք տերևներ, տարբեր տերևներ, ով ինչ տերև կուզի ու ինչքան կուզի, լավ։ Դե ինչ, բռնեք հաջողությունը ասպարեզի հետ միասին եւ բաց մի թողեք։